մեր գողը որտեղ մենք ոչ մի իրոք ոչ մի բողոք չունենք բայց խնդիրն այն է որ ոչ մեկ չի եկել հավատացեք իրոք ասում եմ համասամ այնպեսի մտնոլորտա որ բացարձակ ոչ մեկ չի ցանկանում դասադուլի միանալ երեխաները մեր ուս խորտի շնորհիվ բուֆետից անվճարով ուտում են փորձում ենք ամեն ինչ անել որ կարողանանք մետրոպոլիտենից անվճարով նույնիսկ ուտում ենք ինչի համար է դասադուլը որ այսքան ուսանող գանկաններն ու ստիպած դսեն այս խոչերը ինչ անշակ ամոթ ամոթ նրան ով որ մտածում է որ դասի նստող ուսանող է դա ամոթի է պատրաստ այս տարիներին դες կարող չի դարձնել ովրան ուսը բայց ի՞նչ է համազգեստը դասնական անդրադառնական մի դարձ մենք չենք անել այն մարդիկ ովքեր ուզում են մնացած ուսանողների շահերը պաշտպանեն իմ հետ կանգնած են սպայնեստը հավատանեմ դու բարգելում եք երեխեքին որ այդքան կանգնում բացարձակ դուրը բաց ա ով ուզի կարող է միանալ խնդրեմ Երբեք չի փակվել։ Երբեք։ Սանողի առաջ ոչ մի քննարկություն չի դրել։ Չի կարելի նման։ Որ դուրնափակ։ Իսկ դուք ո՞վ եք չանեք։ Ձեր անազգանը։ Հովեանով սա։ Դուք ո՞ս խորթի նախագահ։ Այո, ես ցանկախորթի նախագահ։ Պաշտպանում եմ մնացած ուսանողների շահերը, որ ուզում են դաս անեն այս բանը։ Չի կարելի այդպես։ Իմ հետ թույլ տվեք խոսեմ։ Դուք ասում եք, որ ուսանողների առջամ դասի չեն։ Դու խանգարոններ կամ որ դասի են, բայց իրենց դասը զոհելով կանգնած են այստեղ, որ մնացածից դասը պահեն։ Ինչ է նշանակում։ դուրը դու գիտեք չի փակ։ Խնդրեմ, ով ուզում է թող միանան։ Երբ էլ դուք մա չեն կարը, սա ուղղակի սա էլ մեր պայքարի միջոցն է Երևույթի, բայց երբեք ոչ անատի կամ շարժման։ Յուրաքանչյուր մարդ իրավունք ունի եւ մենք դեմ չենք։ Իրապողոքի ձայնը արդեն իրուած ձևով իր մեկադրով չխախտելով հա օրենքները։ Եվ խնդրում եմ սա է։ Դուք էլ կներկայացեք։ Մայք Սարգսյան։ Հիմա դուք զավեք ձեվակերպ։ Ես ասպիրանտ եմ երիտասարդ դիտական, ով այս պահին պետք է լինի լաբորատորիա։ Հիմա դուք կարող եք ձևակերպել թե այս պահին կոնկրետ դուք եւ ձեր ուսուցիչ մյուս անդամները ինչ Բողոքի ցույց եք անում թե ինչ։ Մենք չենք ուզում դասադուլ անել։ Մենք պաշտպանում ենք այն ուսանողների շահերը, որոնք հենց հիմա դասի են նստած եւ այս գորուն գոչունների տակ չեն կարողանում դասը։ Ինչպես եք պաշտպանում ներկա գտնվելով։ Բուֆետի գներով, ո՞վ։ Ամեն ինչով ուսանողի շահը պաշտպանելով, ուսանողի շահը պաշտպանելով, բուֆետից հնարավորություն տալ անվճար լիովին օգտվելով։ Ինչպես ֆիզիկապես որ հավաքվել եք այստեղ, ինչու եք։ Սա էլ մեր մոտեցումն է, որ ցույց տանք, որ մեր ուսանողները չեն ուզում դասադուլ անել։ Ոչ, ոչ, ես չեմ խանգարում, չի կարելի այդպես։ Մենք օգնենք նրանը, որ բուչը մտնի մեկը, ով օրենք հաղթի, բուի տարածքը դա քաղաքական դասը։ Դուք էլ դա միջազգային դասերը։ Դուք security-ի պաշտպանության։ Ես ասպիրանտ եմ, ով մտահոգ է, ոչ, ես արկա ասպիրանտ։ Բայց ասում եք, եկել եք պաշտպանել, որ ներս չմտնեք, ես երբեք ոչ, ես երբեք չեմ ասել պաշտպանել, ես չեմ, բայց ես եկել եմ օգնեմ, որպեսզի մյուսի դասերը չխաթան։ Արդեն հակասություններ եղան։ Կարծում եմ ամեն ինչ պարզ է եւ բոլորին կոչում։ Դու գիտեք որ մեր ուսանողներով անապով են բուֆետից անվճարեցնում։ Բայց ի՞նչ կապ ունի այս նորադասատուի։ Կապ ունի, քանի որ մեր ուսանողները չեն ուզում միանալ դրա։ Ախ, խնդրեմ, փոքր